гарни кристаллайн, амов джуж патмаканах пюрец. Мегадриан Вруж Хованеси Барселян, Кангнек Хантруме, Зераунасгаун Хайлана, Ерпек Цамбер, Петерварик Санчорсин, Вортер, Артик, Артик, Шираки Марс, Артик Хамай. Ազգությամբ Հայաստանի Հանրապետության քաղաքացի տիրապետում եք հայերեն գրավոր և բանավոր լեզու, ինչպես? Գրավորին չեմ տիրապետում. Բայց այստեղ նշել է գրավոր և բանավոր լեզվին տիրապետում եմ. Կրթությունը? Վեց ամյա կրթությամբ. Ամուսնացած եք? Այո. Ովքեր կան ձեր խնամքի? Մերս կնիս. Երեխաները քանի տարեկան են? Մեկը 6, մեկը 4, մենքն էլ 1 տարեկան. 4, 6 եւ 1 տարեկան? Այո. Նախինում դատապարտված եղել եք? Ոչ. Ինչով եք զբաղվել, աշխատել եք? Գյուղը մեջ աշխատել։ Գյուղատնտեսությամբ եք զբաղվել, հա? Չէ, չեք աշխատել։ Ինչ գործոր ասել եմ, արել եմ։ Հա, որտեղ եք հաշվարված բնակվել, հասցեն ասեք։ Պեմզաշեն, հասցեով չգիտեմ։ Շիրակի մարդ, Արթիկ համայնք, Պեմզաշեն, բնակավարի 7-րդ փողոց, 2-րդ նրբանք, 4-րդ տուն։ Ճիշտ է։ Ստացել եք մեղադրական եզրակացություն դատախազության կողմից ուղարկված։ Իսկ դատարանի կողմից ուղարկված հուշատերտիկը ձեր իրավունքների պարտականությունների վերաբերյալ, ինչպես նաև որոշումը վարույթ ստանձնելու մասին, ստացել եք? Ստացել եմ, բայց չեմ կարդացել։ Բայց ինչի՞ չեք կարդացել։ Հայերեն տարբերուն լավ չեմ տիրապետում։ Հայերեն տարել լավ չեք տիրապետում։ Թարգմանիչի կարիք ունեք։ Չէ։ Չունեք թարգմանիչի կարիք։ Բաբա, որ թարգմանիչի կարիք չունեք, ասում եք չեմ կարողանում կարդալ, տարերը չգիտեք։ Չէ, որտեղ Ռուսաստանում դասի գնացել։ Ռուսաստանում եք գնացել։ Այո։ Երբ եք ստացել այդ հուշատերտիկը։ Չեմ հիշում։ Ինչպես։ Օրը չեմ հիշում։ Օրը չեք հիշել։ Պարոն Աղաջանյան, ի՞նչ կարծիք կարող եք հայտնել թարգմանիչի հետ կապված։ Ասում է, հայերեն չեմ տիրապետում, տարերը չեմ ճանաչում։ Բարավոր լեզվին տիրապետում է, ես ասում եմ։ Այդ դեպքում, բա մենք ձեր հուշատերտիկ իրավունքների պարտականությունների պարզաբանման վերաբերյալ նաև կտրամադրենք պարոն Աղաջանյանին, պարոն Աղաջանյանը ձեզ մեկ անգամ ևս ծանոթացնի, քանի որ այս պահին հայտարարում եք, որ ստացել եք, բայց չեք կարդալ։ Եղավ, շնորհակալություն, կարող եք։